Բարիկեսոր, եթերում Մոամբել լրատվականն է, ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Վաղը մեկնարկվում է Եվրամիության 12 կետից բաղկացած հանձնարարականների վրա աշխատանքը։ Քննարկմանը մասնակցել համաձայնվել են արդեն Մոքալաքեեբի, Գիրչի և Հանուն Վրաստանի կուսակցության ներկայացուցիչները, իսկ ինչ վերաբերում է մնացածներին, ապա մնացած ընդդիմախոսները չեն պատրաստվում աշխատել վրացական երազանքի հետ։ Վերջիններս այսօր փակ դռների ներսում հանդիպում ունեն։ Օրակարգում կորոշեն վաղը ներկա կգտնվեն, թե ոչ Շալվա Պապուաշվիլիի հետ հանդիպմանը։ Կառավարությունում տնտեսական խորհրդի նիստ է կայացել, օրակարգում տնտեսական աճներ, արտահանման ավելացումը և զբոսաշրջության վերականգնման դինամիկան։ Հանդիպման ուշադրությունը դարձվել երկրի տնտեսական իրավիճակին, ընդգծվել է երկնիշ տնտեսական աճը, որը շարունակվում է մասնավորապես 2022 թվականի մայիսին, ցուցանիշը կազմել է 11.6%, իսկ հունվար-մայիսին 11.2%։ Քննարկվել են նաև տնտեսական աճին նպաստող գործոնները, այդ թվում տեղական արտահանման և զբոսաշրջության ոլորտի ակտիվացման ուղղությամբ նկատվող դրական միտումները։ Երկիրը գտնվում է կորոնավարակի արդեն 7-րդ ալիքի շեմին, ինչը հավանաբար պայմանավորված է կանոնակարգերի չեղարկման հետ։ Կառավարության հատուկ կայքի ամփոփիչ տվյալների վրա հիմնվելով կարող ենք ասել, որ ընթացիկ շաբաթվա վիճակագրությունը նախորդ շաբաթվա համեմատ կրկնապատկվել է։ Նշենք, վերջին ամիսներին օրական գրանցվում էր 80-ից 100 դեպք, Վրաստանում հիմնականում շրջանառվում է օմիկրոն շտամի երկու տեսակ, դրանք են B2 և B5-ը, որոնք ունեն մարդուց մարդ արագ փոխանցվելու հատկություն։ Համաճարակավարների հորդորը նույնն է կրել շնչադիմակ և պատվաստվել։ Ուկրաինայում հակամարտության 133-րդ օրն է, ողջ գիշեր ավիահարվածներ են լսվել երկրի տարբեր մասերում, օկուպանտները հրթիրային հարձակում են իրականացրել Խարկովի վրա։ Բարդ իրավիճակ է տիրում նաև Սլավյանսկի շրջանում, բրիտանական հետազոտության տվյալներով Ռուսաստանը Ուկրաինայի արևելքում և արևմուտքում տեղակայված ուժերի զգալի մասը ուղղել է Իզյում։ Սլավյանսկի վրա ակտիվ հարձակումները շարունակվում են, օկուպանտները գտնվում են քաղաքից 16 կիլոմետր հեռավորության վրա։ Գլխավոր շտաբը հայտարարում է, որ օկուպանտները առաջ են շարժվում Լուգանսկի շրջանում նույնպես։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին գլխավոր շտաբին դիմել է, որ ցանկացած որոշում կայացնելիս իր հետ համաձայնեն։ Ըստ ուկրաինական ԶԼՄ-ների խոսքը վերաբերում է ժամկետային զինծառայողների, զինվորականների և պահեստազորի հաշվառված հասցեից դուրս գրվելու իրավունքի փոփոխությանը։ Ըստ ուկրաինական ԶԼՄ-ների Ուկրաինայի գլխավոր շտաբի նոր որոշման համաձայն ժամկետային զինծառայողներին և զինվորականներին արգելվում է առանց համապատասխան գերատեսչությունների թույլ տվության լքել իրենց բնակության վայրերը։ Միաժամանակ անհրաժեշտության դեպքում հնարավոր կլինի ստանալ հատուկ թույլ տվություն 30 օրից 1 տարի ժամկետով։ ԱՄՆ-ի պետքարտուղարը մեծ 20-ագի գագաթնաժողովում չի պլանավորում հանդիպել Սերգեյ Լավրովի հետ։ Նետ Փրայսի խոսքով նման հանդիպման և բանակցությունների համար պայմաններ դեռ չկան, քանի որ Ռուսաստանը շարունակում է իր ագրեսիան Ուկրաինայի դեմ։ Էնտոնի Բլինկենը և Սերգեյ Լավրովը կմասնակցեն հաջորդ շաբաթ Ինդոնեզիայում նախատեսված մեծ 20-ագի արտգործնախարարների հանդիպմանը։ Բաթումի քաղաքային դատարանը թուրք գործարար Գալիֆ Օզթուրքին տուգանել է 500 լարիով։ Այսօրվա նիստին քննարկվել է ընդդեմ գործարարի վարչական գործը։ Հետաքննությունը վերաբերում է Մարիխուանայի արգվաճարքին։ Փաստաբանի ներկայացրած փորձագիտական եզրակացությունից տեղեկանում ենք, որ գործարարը Մարիխուանայի օգտագործող չի եղել։ Գալիֆ Օզթուրքի դեմ հարուցվել է քրեական գործ, վերջինս ներկադրությամբ ազատազրկման մեջ է։ Նա մեղադրվում է առանձնապես խոշոր չափով թմրամիջոց ապորինի ձեռք բերելու և պահելու մեջ։ Նա ձերպակալվել է իր տանը մայիսի 31-ին, հետաքննության վարկածով նրա մոտ հայտնաբերվել է մոտ 7 գրամ կոկակային։
Agrochimicarneri, Yevtuna chimicarneri, Iratsman obiect nerumira canațvat stugumneri, Arciuncum, Haitna Bervele, Mod, Karasun Hahtu. Nășvați bolor ceapanișterii hamar gorța caluțiune zărnarchele au rând zdruțeam dacă desfați micioțneri. Anurac, jamchetan, siev chertțăvați de gără haitna bere lună patacov, dacă desfume stugumira canațred, bolor irațman obiectnerum. Laborator hetazotuciunării năpatakov, tesucnere, verți nume naev de gări nămușneri. Ai stari agrochimicarnerii, ieftuna chimicarnerii, mod haruri nisun nămușe verțvel. Mincev tare verci, nahatesfume, verținel, ierecar, utsun nămuș. Arev Mătian, Hramanatarucian, Gherkorort, Heteva, Caim Brigadi, Xanere, Kerort, Gumartak, Navarteci, Ciorec, Cior Șapatea, Usumna, Canțăra, Ghire. Ai îmbăcața țări Gherek Pulis, Evnera Rumer, Hramanataracan, Kazmi, Patrastuciun, Dașnaim, Patrastakamuciun. Զորավարժությունների նպատակն էր 23-րդ հետևակային գումարտակի պատրաստվածության և մարտական պատրաստվածության մակարդակի բարձրացումը։ Մայրաքաղաքի ենթակառուցվածքային և մշակույթային միջոցառումներ, ինչպես նաև պլանային աշխատանքներ, սա այս ուղությունների մասին խոսել է Թբիլիսիի քաղաքապետ Կախակալաձեն։ Նրա խոսքով հանգստի գոտիների ստեղծումը Թբիլիսիի քաղաքապետարանի գլխավոր առաջնահերթություններից է։ Եվ վերջում ազգային վիճակագրական ծառայության կողմից ստեղծվել է նոր վիճակագրական պորտալ, սա տվյալների տարածման ինտերակտիվ հնարավորություն է, նա օգտվողին տրամադրում է վիճակագրական տեղեկատվություն։ Այն վերաբերում է ավելացված գների հիմնական պորտալի ձևավորման, զբաղվածության և աշխատավարձերի վերաբերյալ տվյալներին։ Այս պահի համար այսքանն էր, Մոամբեն կվերադառնա երեկոյան ժամը 6-ին, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն։